Բարև ձեզ, եթերում նորից նարեկն է, մենք կտեսնենք մեր նկարած նկարները, ես կցուցադրեմ իմ նկարած նկարները ձեզ, սա 7 թզուկներն են, սա մեր խելացի թզուկն է, Սա մեր բահն ու քլունկն են, սա մեր մակույն մեքենան է, ատամի խոզանակն ու մածուկը, թութակը, սնկերը, մեր քեղենը, Շունը, պապիկը, գայլը, նապաստակը կրվարար, չագուչ դու մեխը, արևը, պապիկը, ջղայն թզուկը, սպանջբոբը, փարավոն, ես հետ ես խոսում, ես